Թեև կորոնավիրուսը ըստ պաշտոնական տեղեկությունների Հայաստան չի ներթափանցել, արդեն հասցրել է անհանգստացնել հայաստանցիներին։ Այս օրերին մեր հայրենակիցները սկսել են զգուշանալ չինական ծագում ունեցող ամեն ինչից, անգամ չինական ռեստորաններ չեն գնում։ Նշվում է, որ վարակի տարածման աղբյուր կարող է լինել ծովամթերքը։ Հիվանդության հիմնական ախտանիշներն են ջերմությունը, հոգնածությունը, խորխովհազը։ Հիվանդությունը սկսվում է որպես սովորական շնչառական վարակ, որն ուղեկցվում է տենդով, հազով ու թոքաբորբով, բայց շատ արագ ծանր ընթացք է ստանում խոցելով թոքերը։ Այս օրերին Հայաստանի քաղաքացիները խիստ անհանգստացած են կորոնավիրուսի արագ տարածումից։ Արմլուր լրատվականին դիմաց քաղաքացիները մտահոգված են, արդյոք հնարավոր է այդ վիրուսը Չինաստանից Հայաստան ներթափանցի ներգրվող տեխնիկայի միջոցով։ Պարզվում է, չինական արտադրության տեխնիկան մեր հայրենակիցների միակ մտահոգությունը չէ։ Արմլուր լրատվականին դիմաց քաղաքացիների մեծ մասն այս օրերին սկսել է չինական ռեստորաններից քիչ օգտվել։ Քաղաքացիների դժգոհությունների հետքերով Արմլուր լրատվականը շրջեց Երևանում գործող մի քանի չինական ռեստորաններում պարզելու՝ տեղին է արդյոք քաղաքացիների անհանգստությունը, թե ոչ։ Թեև չինական ռեստորանների աշխատակիցները մեզ հետ զրույցում պնդեցին, որ որևէ խնդիր չկա, բայց այնուամենայնիվ Արմլուր լրատվականը արձանագրեց, որ հիմնականում ռեստորանները դատարկ էին, գրեթե հաճախորդ չկար։ Կես ընթացքում հասցրել եք դժգոհություններ ստանալ քաղաքացիներից կամ հետաքրքրվեն, որ նո ունենք մշտական հաճախորդներ, ովքեր ասենք մի անգամից փորձել են պաշտպանվել, ասել ենք հանգիստ, ոչ մի բան չկա եւ այլն։ Բացառվում ասեք կորոնավիրուս, այդ ինչ պետք է լինի, որ մթերքով հնարավոր չի, բայց օդակաթիլային հիմա մարդը ինքնաթիռով եկել է, չի իմացել, այդ հնարավոր է, բայց դասանանդի հետ ընդհանրապես կապ չի կարող ունենալ։ Այսինքն դուք էլ չեք ներկրելու Չինաստանից այլևս, մինչև վիրուսի նախ որ ուզեն ամել չեմ կարողանա, որտեվ հենց Չինաստանում հիմա բոլոր կազմակերպությունները այդ բեռնա փոխադրման բոլոր կազմակերպությունները փակ են, բացառվում է, որ գա, դա նույնիսկ Ռուսաստան չի գնում այս պահին, բոլորի հետ զանգել եմ, զրուցել եմ, իրանց մոտ էլ ապակ։ Իսկ ահա հին Պեկին ռեստորանից Արմլուր լրատվականին փոխանցեցին, որ Չինաստանից Հայաստան ներկրել են մինչև կորոնավիրուսի ի հայտ գալը, ապա վստահեցրեցին, որ անհանգստանալու խնդիր չկա։ Մենք խնդիր չունենք, հաճախորդը ոնց է գլատացել գալիս գնում է իրանց զբաղվածությունից ելնելով, ժամանակի ելնելով, խնդիր չունենք։ Իսկ չինական ծագման մթերք ունեք, չէ՞։ Ոչ, չէ։ Չինական ունենք, բայց մենք շուտ ենք բերել։ Ում հիմա ներմուծում, հա, մենք հիմի ներմուծում չունենք, մենք հլ անցած տարի օգոստոս-սեպտեմբերին ապրանք ստացանք, իրանց ապրանքը 4 ապրանք ձևով է գալիս, ասենք սունկն աբունում։ Ну հակին կբավարարի։ Այսինքն հույս ունենք, ես համոզված եմ, որ մինչև հաջորդ մեր պատվերը մեր եղած մթերքը մեզ կբավարարի։ Իսկ ծովամթերքը ստանում ենք Եվրոպայից, ասենք ձուկնա, սյոմգանա, կրևետկեքնա, դա գալիս է Եվրոպայից, Մոսկվա, Եվրոպա, Մոսկվա, դրա համար մենք հանգիստ աշխատում ենք, երեխեքը հանգիստ աշխատում են, դες մեկ մասկալ չեն հագնում երեխեքը մատուցողները։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Էդգար Բաղդասարյան, Արմլուր լրատվական։